Հաշվում եմ նշել, որ այն բաղկացած է նոասերից, առաջինը վերաբերում է Քոչարյաններից մերձակերպող արարքը նրանց կողմից կատակած չլինելու և դատավարի պատճառաբանված չլինելու մասին, այս մասով կայողջել ենք միջև նախաբերպային որոշումներ, այդ թվում վճռաբեկ դատարանի, այդ թվում նաև եվրոպական դատարանի որոշումներ, որոնց այս պահին չեմ անդրադառնա, և ցանկանում եմ նշել, որ պետք է դատարանը գար եզրահանգման, որ հիմնավոր կասկածից վեր ապացուցողական չափանիշով հաստատվել Նուշեր Ավետիսյանի, Էլեն Գրիգորյանի և Վրեժ Ասիրյանի կողմից կատարած այն հանցանքը, թե ինչպես նրանք պատրաստել և օգտագործել են կեղծ փաստաթուղթ։ Նաև պատվարժան դատարան ցանկանում եմ մեկ խնդրանքով հանդես գալ, որ իմ ելույթի ընթացքում, եթե դատարանի մեջ հարցեր կառաջանան, հենց տեղում ինձ ընդհատել և այդ հարցերը տալու ես սիրով պատասխանեմ։ Այսպես մեղադրանքը հետևյալ կերպ է ձևակերպված, համաձայն որոնց ընդհանուր ներկայացնեմ, Նուշեր Ավետիսյանը և Նատալիա Չերնիկովան նախնական համաձայնության գալով միմյանց հետ, Էլեն Գրիգորյանի և Վրեժ Ասիրյանի օրենտակությամբ փորձել են պատասխանատվությունից ազատել կամ որևէ ձևով օգտակար լինել իրավապահ մարմինների կողմից բռնված Վազգեն Պողոսյանին և Վահագն Վերմիշյանին, ապա պետք է նշեմ, որ տվյալ վարկածը չի հաստատվում նույնիսկ հիմնավոր կասկածի շեմը հաղթահարող ապացույցների բավարար ամբողջականությամբ։ Այն, որ այդ ներկայացված ստացականները եղել են հետին ամսաթվով կամ գիտեմ, հաշիվ ապրանքագիրը եղել է կեղծ և այլն, այս հանգամանքները պատվարժան դատարան գործում սրանց վերաբերելի, ոչ թե խոսում եմ ինչ-որ համակցության մասին, այլ վերաբերելի միակ ապացույցը եղել է բացառապես Նուշեր Ավետիսյանի, Վրեժ Ասիրյանի և Էլեն Գրիգորյանի ցուցմունքները, ուրիշ որևէ վերաբերելի ապացույց չկա այս վերաբերյալ, և այս ապացույցների մեջ մենք չենք հանդիպի, որ նրանցից որևէ մեկը հայտնած լինի Վազգեն Պողոսյանին կամ Վահագն Վերմիշյանին օգտակար լինելու մասին։ Այսինքն, այդ ապացույցը ստացականները, թե իբրև կազմվել են հետին ամսաթվով և այլն այդ նպատակներով, հիմնավոր կասկածից վերի մասին չի խոսքը, հիմնավոր կասկածից ինչ են ներքև, այդ ոչ մի ապացուցողական չափանիշին բավարարող ապացույցներ առկա չեն։ Գործում առկա չէ գետ մեկ ապացույց, որը կհաստատվի այն հանգամանքը, որ տվյալ անձանց պատասխանատվությունից ազատելու կամ որևէ կերպ օգտակար լինելու համար են պաշտպանյաններս որևէ գործողություն կատարել։ Իսկ ինչ վերաբերում է Նուշեր Ավետիսյանի և Վազգեն Պողոսյանի միջև առկա ազգակցական կապին, ապա այն ինքնին որևէ ապացուցողական նշանակություն ունենալ չի կարող մեղադրանքում տեղ գտած վերաբերյալ ենթադրությունը հիմնավորելու համար։ Իսկ ընկերության աշխատակիցներ Էլեն Գրիգորյանի և Վրեժ Ասիրյանի կողմից նման դիտավորություն ունենալու մասին փնտրումն արդեն նույնիսկ ենթադրություն չէ, այլ պարզապես մերկապարանած մեղադրական երևակայություն։ Էլեն Գրիգորյանը և Վրեժ Ասիրյանը երևի Վազգեն պարոն Վերմիշյանին ընդհանրապես չեն ճանաչել, որ մնաց այն դիտավորության մասին տեղյակ լինեն և որպես հանցարկից հանդես գան։ Այլ կերպ ասած, հիմնավոր կասկածից վեր ապացուցողական չափանիշը հաղթահարող ապացույցների բավարար ամբողջականության դատականության ընթացքում չի հաստատվել այն հանգամանքը, որ պաշտպանյաններս պատրաստել և օգտագործել են կեղծ փաստաթուղթ։ Դատարանը զուտ թվարկելով մեղադրական կողմի ներկայացրած ապացույցները, առանց դրանց գոնե վերաբերելիության տեսակետից գնահատման, առանց որևէ իրավական և փաստական վերլուծության, ասել է, թե առանց պատճառաբանության եկել է եզրահանգման, որ ամբաստանյանների մերձակերպող արարքը ճիշտ է որակված և նրանց մեղքը ապացուցված է։ Դատական ակտի պատճառաբանված լինելու հատկանիշների առնչության վճռավեկ դատարանը նախադեպային որոշումներ ունի, որևէ վերականգնիչ բողոքում նշված է այս պահին, այլևս դրան չեն հանդիպի եվրոպական դատարանների որոշումների նույնպես։ Այսպիսով, դատարանը դատական ակտում չի ամրագրել և թույլատրելության վերաբերության ու արժանավատության տեսանկյունից գնահատման չի ենթարկել այն ապացույցները, որոնց վրա հիմնված են դատարանի հետևությունները, ինչպես նաև չի նշել Նուշեր Ավետիսյանի, Էլեն Գրիգորյանի և Վրեժ Ասիրյանի կողմից դատակրության ընթացքում տված ցուցմունքների անարժանավատ համարելու փաստարկները։ Եթե մինչև անգամ դատարանը եկել է եզրահանգման, որ նրանք համատեղ պատրաստել են հետին ամսաթվով ստացական կամ այլ փաստաթուղթ, ապա միևնույնը վերջիններս չեն կարող մեղավոր ճանաչվել իրենց մերձակերպող հանցանքներից։ Քաղաքացի իրավական երկու սուբյեկտների միջև կնքված ստացականը, այդ թվում երկու սուբյեկտների համաձայնության հետին ամսաթվով կազմելը,
Առավել եւս եթե դրանը որը գանձ իրավունքները չի խախտում եւ վերաբերում է մեզ ազգական կազմող իրավունքներին, չի կարելի որակել կերտ փաստաթղթերի կազմում։ Սեփական փաստաթուղթը չի կարող կերտվել, այն կերտ փաստաթուղթ չէ։ Ինչպես կերտ չէ, հետին ամսաթվով դատական ակտ կայացնել։ Պատվարժան դատարան հենց շատ հետաքրքիր զուգատիպություն սույն գործի շրջանակներում առաջի այցելի դատարը, եթե այդպես հետին ամսաթվով որևէ փաստաթուղթ նշել է ինքը կերտ փաստաթուղթի համարում, հենց սույն գործի շրջանակներում առաջի այցելի դատարանը բազմաթիվ անգամներ կայացնում էր պարոն Վերմիշյանի կապանման միջոցի վերաբերյալ դատական ակտեր։ Դատական ակտերը կազմվում էին, հրապարակվում էր այս ինչ որը, կազմվում էր դրանից շաբաթներ հետո, սակայն այդ կազմման ամսաթիվը նշվում էր հրապարակման օրը։ Նույն դրամաբանության ստացականը, եթե մինչև անգամ ստացականի վրա նշեն կողմերը այն օրը, որը որ գումար է փոխանցվել, կամ այն օրը, որը որ նրանք ցանկանում են, սա եթե իրենց միջև կնքված այսպես քաղաքային ցեղական շրջանառության փաստաթուղթ է, կերտ փաստաթուղթ համարվել չի կարող։ Եվ նրանցից ո՞րն է առավել մոտ անորեն վտանգավոր առարկին, կարծում եմ դատական ակտի հետին ամսաթվով նշել, եթե այդպես խիստ մոտենանք այս հարցին։ Դրա հետ կապված նաև հարցադրում։ Համեցեք։ Այդ երկուսը կարելի է ավելի ուշ բացատրել, այդ դատական ակտի մասով, չէ՞, համատեղ հասկացնել։ Արդյոք այստեղ իրավիճակում ինքը այչի են ցանկին, որ դատական պայմանականորեն այսօր կայացնում է ավակ, եւ անկան նրանից թե երբ սորարվի այդ ֆունկցիական դատավորության օրենքը սահմանված ժամկետների պահպանման, թե ծրագրի հանգամանքի ձեռքերով մի փոքր այլ պայմանագետով, բայց այնուամենայնիվ դատական ակտում դրված ամսաթիվը հավաստում է ոչ թե դատավորի կողմից սորարվելու օրը, այլ դատական ակտը կայացնելու օրը։ Իսկ ստացականի վրա պատվարժան դատարան, կա բրենզուրության մեջ որևէ նոր որտեղ որ նշված է, որ ստացականի վրա պետք է նշվի այն օրը, որտեղ որ երբ որ իրենց ստորագրում են, այլ ոչ թե գումարը տրամադրել օրը կամ որևէ այլ օր, չկա։ Դրա համար տրամաբանությունը նույնը, որևէ դեպ դա կա, ես իսկ ասում եմ, չեմ ասում դատական ակտերը, եթե պրակտիկան այդպես է զարգանում, ուրեմն այստեղ անցագործությունը տեղ ունենում։ Ես ինձ մերում եմ այս օրինակը եւ ասում եմ, տեսեք, սա որևէ քերեիրավական զարգացում չի տեղ ունենում այս առումով։ Իսկ այս ստացականի մասով ինչի է տեղ ունեցել, հեսա մի քիչ հետո կանրադառնում։ Իսկ եթե այն ամենայնիվ տվյալ ստացականը դատարանը կհամարի ու սրան արդեն անդրադարձա եւ հենց երկրորդ մասը քրեական ոլորտի անօրինական լինելուն է վերաբերում, պատվարժան դատարան, որը ինքը այն մասերից է բաղկացած, առաջինը նրան է վերաբերում, որ նախաքննությունը ոչ բացառիկ սուբյեկտի կողմից է իրականացվել, եւ ընդհանուր միտքը վերաբերում է նրան, հենց որ մենք սույն ոլորտով ներգրավել ենք որպես սույն ոլորտին խոչընդոտող սույն ոլորտի ընթացքը շեղով անձին, եվ այս մասով հեսա առավել մանրամասը։ Մուշակ Ավետիսյանի մեղադրանք է առաջադրվել այն բանի համար, որ նա Նատալիա Չերնիկովայի հետ նախնական համաձայնությամբ Ավետիսյան Construction SP-ի հաշվապահներ Էլեն Գրիգորյանի և Վրեժ Ասլյանի օժանդակությամբ պատրաստել են ակնհայտ կերտ փաստաթղթեր։ Էլեն Գրիգորյանին և Վրեժ Ասլյանին մեղադրանք է առաջադրվել այն բանի համար, որ նրանք օժանդակել են նախնական համաձայնությամբ գործող Մուշակ Ավետիսյանի և Նատալիա Չերնիկովայի պատրաստել ակնհայտ կերտ փաստաթղթեր։ Առաջադրված մեղադրանքի համաձայն Մուշակ Ավետիսյանը ու Նատալիա Չերնիկովան պատասխանատվությունից ազատող հիշատ կերտ փաստաթղթեր են մեղադրյալ Վազգեն Պողոսյանի միջոցով 2020 թվականի փետրվարի 21-ին թիվ 52020662020 ժամանակ քարտեզիքի վերջը կարող է վերջումել իրեն։ Ամեն դեպքում սույն քրեական գործի շրջանակներում ներկայացրել են վարույթն իրականացնող մարմնի սույն գործով քննիչի, որով փորձել են շեղել վարույթի ընթացքը եւ այդ կերպ օգնել Վազգեն Պողոսյանին եւ Վահագն Վերմիշյանին հուսափելու հնարավոր քրեական պատասխանատվությունից։ Այսով Պաշտպանյաններից մեղադրանքի առաջադրված այն բանի համար նաեւ, որ նրանք փորձել են շեղել սույն քրեական գործի վարույթի ընթացքը եւ այդ կերպ օգնել Վազգեն Պողոսյանին եւ Վահագն Վերմիշյանին նույն քրեական գործի շրջանակներում հուսափել հնարավոր քրեական պատասխանատվությունից։ Այդ կերպ ասած, առաջադրված մեղադրանքի համաձայն կատարված առերևույթ հանցագործությամբ ոտնդրություն է կատարվել այն վարույթի դեմ, որը որ քննվել է սույն քրեական գործի շրջանակներում։
Դատարանի ուշադրությունն են գրավիրում այն հանգամանքի վրա, որ Սույն քրեական գործը քննվել է Հայաստանի Հանրապետության ազգային համատեղության ծառայության քնչական դեպարտամենտի ՀԿԿ ավագ քնիչ Պետրոսյանի վարույթում։ Քնիչ Պետրոսյանը 14/12/2020 թվականի որոշմամբ քրեական գործի նյութերով նոր քրեական գործ է հարուցել, նոր հարուցված գործի շնորհել է համապատասխան համարը և առանձնացրել է առանձին վարույթում։ Այնուհետև նույն օրը նույն քնիչը առանց նոր հարուցված քրեական գործը վարույթ ընդունելու շատ կարևոր հանգամանք է, որոշում է կայացրել այդ երկու քրեական գործերը միացնել մեկ վարույթում, ընդունել վարույթ և շարունակել նախաքննությունը։ Հետագային պաշտպանյաններից առաջադրվելու մեղադրանք, որոշում է կայացրել քրեական գործից գործ անջատելու, վարույթ ընդունելու մասին կազմել են մեղադրական եզրակացություն և գործ լողարկվել է դատարան։ Ի դեպ, ողջ նախաքննությունը իրականացվել է հենց նույն քննիչ Պետրոսյանի կողմից։ Այդ կերպ ասած, քննիչ Պետրոսյանը իր վարույթում գտնվող քրեական գործի նյութերով հարուցել է նոր քրեական գործ, այնպիսի դեպքի արդիվ, որը վերաբերում է այն նույն վարույթին, որի նյութերով հարուցվել էր քրեական գործը։ Այսինքն, քննիչ Պետրոսյանը հարուցել է քրեական գործ և հետագայում ողջ ծավալով քննել է տվյալ գործը, քրեաիրավական գնահատականը տվել առերևույթ կատարած հանրային վտանգավորման այնպիսի առարկներին, որոնք ուղղված են եղել իր վարույթում գտնվող քրեական գործի ընթացքի շեղմանը և իր վարույթում գտնվող քրեական գործի շրջանակներում, իր կողմից քրեական հետապնդման ենթարկվող այս կամ այն մեղադրյալին քրեական պատասխանատվությունից խուսափելուն, աջակցմանը և այլն։ Հիշեցնե, որ քրեական դատավարության օրենսգրքի 6-րդ հոդվածի 21-րդ կետի համաձայնքը միջի համուսանում է մեղադրանքի կողմնոցը նախկին քրեական դատավարության մասին։ Պատվարժան դատարան ցանկացած անկողմնակի դիտորդի աչքերով քննիչը չի կարող շարգրգրվածություն չունենալ բոլոր այն քրեական գործերով, որոնք վերաբերում են իր վարույթում գտնվող մեկ այլ գործի քննության խոչընդոտմանը, վարույթի ընթացքի հանցավոր շեղմանը, այն անձանց քրեական պատասխանատվությունից ապօրինի ազատմանը, որոնց նա մեղադրանքի առաջադրել և այլն։ Այդ կերպ ասած, քննիչ Պետրոսյանը ուղղակի կամ անուղղակի շարգրգրված է եղել իր վարույթում գտնվող գործի խոչընդոտելուն վերաբերող մեկ այլ նոր հարուցված գործի ելքով։ Չի բացառվում, որ նույն շարգրգրվածությունը ունեցել է և ունի նաև միջդատական վարույթի նկատմամբ հսկողություն իրականացնող դատախազը փոխվել է։ Ուսումնասիրելով դատական պրակտիկան դժվար է գտնել քրեական գործեր, որոնք հարուցված լինեն քրեական օրենսգրքի 325-րդ հոդվածի հատկանիշներով և վերաբերեն քաղաքացի իրավական շրջանառության մեջ գտնվող երկու սուբյեկտների միջև կամավոր կնքված ստացականի հետին ամսաթվով նշված լինելու փաստի։ Ընդհանրապես որևէ փաստաթղթի վրա այն կազմող սուբյեկտի կողմից այն կազմելու իրական ամսաթվից տարբերվող ամսաթիվ նշերը երբևէ իրենից չի ներկայացրել հանրային վտանգավոր առարկա և չի հանդիսացել ԱԱՑ քննչական դեպարտամենտի քննիչ կողմից քննության առարկա։ Արդյոք դատարաններն են ամեն անգամ կերտում փաստաթղթեր, դրա մասին արդեն նշեցինք։ Արդյոք այդ բոլոր դեպքերին պետք է տրվի քրեաիրավական գնահատական։ Պաշտպանյանների սառումով մեղադրանքն առավել աբսուրդ է այն իմաստով, որ Սույն դեպքում խոսքը չի վերաբերում անգամ պաշտոնական փաստաթղթին, այլ քաղաքացի իրավական երկու սուբյեկտների միջև ստորագրված ստացականին։ Վերոբերյալը նշանակում է, որ Ավետիսյան Construction SPA-ի և Նատալիա Չերնիկովայի միջև կնքված փաստաթղթերը, անկախ դրանց բովանդակությունից, քննիչի կողմից կեղծ փաստաթուղթ չէին որակվի, այն կազմելու և օգտագործելու փաստի արդիվ քրեական գործ չէր հարուցվի, չէր քննվի, մեղադրական եզրակացության դատարան չէր ուղարկվի, Արաչիադյանի դատարանը մեղավոր չէր ճանաչի, եթե առերևույթ նշված իրականությանը չհամապատասխանող տվյալներով հենց քննիչի գնահատմամբ գործ չկատարվեր շեղել վարույթի ընթացքը, ազատել տվյալ վարույթով քննիչի կողմից մեղադրյալ ներգրաված անձանց քրեական պատասխանատվությունից և այլն։ Քրեական դատավարության օրենսգրքի 17-րդ հոդվածի 2-րդ մասի համաձայն դատարանը, դատախազը, քննիչը, հետաքննության մարմնի աշխատակիցը չեն կարող մասնակցել քրեական գործով վարույթին, եթե նրանք ուղղակի կամ անուղղակի շարգրգրված են գործի ելքով։ Պատվարժան դատարան բողոքում վկայակաչում են Ներսիսյանի և Ամիրյանի գործով ջրապետ դատարանի որոշումը միայն առաջին արտադասությունը երևի հրապարակել ու վերջ, որպես հանցագործության դեպքով քրեական գործ հարուցելու պատկանության ընդհանուր կանոնից բացառություն, այն դեպքում, երբ պետական մարմնի աշխատակիցը քննիչի կառավարտածը ուղղակի կամ անուղղակի շարգրված են գործի ելքով, այդ թվում ողջամտորեն կարող են հանդիսանալ գործի մասնակցող անձ, չեն հանց իրավասություն ունեցելու քրեական գործի հարուցման հարցը։
Նույն որոշման վճռապետ դատարանը այլ իր որոշումները արտահայտել վճռապետի դերակատարի գործում նշվածը չեմ անդրադառնա։ Շարունակեմ։ Սույն գործով դատարանը եկել է եզրահանգման, որ նախաքննությունը իրականացվել է պատշաճ սուբյեկտի կողմից, քանի որ նոր քրեական գործով քննիչը չի հանդիսացել և չի ներգրավել վարորդին որպես գործի մասնակից, մասնավորապես ոտնձգությունից տուժած անձ, այլ հանդիսացել է քրեական գործ առուցելու և վարորդ իրականացնելու դիազորության ոչ դրած անդրային սուբյեկտ։ Այս պասով պետք է նշեմ, որ քննիչի շարգրգրվածությունը գնահատելու համար պարտադիր չէ, որ վերջինս ներգրաված լինի որպես գործի մասնակից։ Ասում է, այն առաջի գործով քննիչը տուժող չէր, կամ այս երկրորդով ինքը տուժող չէ, դրա համար վաճարկի ընկեր չկա։ Կարևոր չէ, թե առաջադրված մեղադրանքի համաձայն արդարադատությանը խոչընդոտելու նպատակով քննիչի գործունեությանն է անմիջականորեն միջամտություն կատարվել, թե վարորդը շեղելու նպատակով քննիչին ներկայացվել է առերևույթ կեղծ պաստառում։ Երկու պարագայում էլ առերևույթ կատարված հանցագործության օբյեկտը նաև արդարադատության հետ կապված հարաբերություններն են, այլ է, որ երկրորդի դեպքում այն հանդես է գալիս որպես լրացուցիչ օբյեկտ։ Ինչ վերաբերում է սուբյեկտիվ կողմին, ապա մեղադրանքի մեջ է նշված, որ Պաշտպանյաններս իբր փորձել են շեղել վարույթի ընթացքը և այդ կերպ օգնել Վազգեն Պողոսյանին և Վերմիշալին խուսափելու հնարավոր քրեական պատասխանատվությունից։ Իսկ օբյեկտիվ կողմի մասով պետք է նշեմ, որ համաձայն մեղադրանքի կեղծվել է պատասխանատվությունից ազատող հաստատ։ Մեղադրանքն իրոք աննախադեպել և այն հասել է դատարան բացառապես մեկ պատճառով, որին իրականացնող անձը կարծել է, թե առերևույթ հետին թվով ստացական ստորագրելով անձինք փորձել են շեղել իր սեփական որոյթում գտնվող գործի ընթացքը։ Պատկերացրենք, որ սույն գործով տվյալ փաստաթղթերը ներկայացվում են ոչ թե նախաքննության փուլում քննիչի, այլ դատարանի դատաքննության ընթացքում, և դատարանը առաջնորդվելու քննիչի տրամաբանության կամ հենց թեկուզ վերաքննիչ դատարանում կարծել էր, թե դա դրանք առերևույթ կեղծ փաստաթղթեր են և նպատակ են հետապնդում շեղել իր որոշում գտնվող գործի ընթացքը։ Քրեական դատավարության օրենսգրքի 84-րդ հատվածով սահմանված կարգով նոր գործ առուցելու որոշում կայացնելու միջնորդություն դիմել են դատախազին։ Արդյունքում հարուցվել էր քրեական գործ, կատարվել էր նախաքննություն և գործը մեղադրական եզրակացությամբ ուղարկվել էր դատարան։ Այնպես էր ստացվել, որ գործը մակագրվել էր կրկին նույն դատավորին։ Հիմա արդյոք տվյալ դատավորը կարող էր նոր գործով հանդես գալ որպես վարորդ իրականացնող մարմին և իրականացնել արդարադատություն։ Գրեթե վստահ եմ, որ սույն գործով դատավճիռ կայացրած նախագահ դատավորը առանց երկմտնելու անմիջապես կհայտներ ինքնաբացը։ Կամ պատկերացնենք ինձ վերաքննիչ դատարանը, պատկերացնենք ինձ վարույթի ընթացքում մասնակիցներից որևէ մեկը շեղի այս վարույթի ընթացքը, ինչ-որ կեղծ փաստաթղթեր ներկայացնել և այլն և այլն, ընթացակարգ պայելով կամ չպայելով, և դա ստանա այնպիսի արձագանք, որ քրեական վարույթ նախաձեռնվի, մեղադրանք առաջադրեն, հետո իր գործը գա հասնի հենց այս դատարան նույն կազմով նույն դատավորների, արդյոք նույն դատավորները կարող են հանդես գալ օբյեկտիվ օբյեկտիվը պատճառ վարորդ իրականացնող մարմնի կարծում, պատվարժան դատարանք այս կազմի ցանկացած դատավորը ինքնաբացառ կհայտնի տվյալ բանակը, եթե ձեր վարորդի շրջանակը։ Հիմա նույնը նախաքննության ընթացքում է տեղի ունեցել և վարորդ իրականացնող մարմնի երևի քննիչը իր վարորդն է ցանկացել շեղել։ Չի կարող իր վարորդում գտնվող գործը շեղել ու հատկանիշներ պարունակող հանցանքի վերաբերող նոր վարորդը քննվել նույն վարորդն իրականացնող մարմնի կողմից։ Համենայն դեպս, ցանկացած անշահախնդիր երրորդ անձի մոտ կառաջանա ողջամիտ կասկած, որ տվյալ սուբյեկտը օբյեկտիվ քննություն կատարել չի կարող։ Սույն գործով ոչ միայն հարուցվել է քրեական գործ, այլ նաև ողջ նախաքննություն իրականացվել, կազմել է մեղադրական եզրակացություն գործի երկրով շարգրգված ոչ պատշաճ անհրաժեշտ սուբյեկտի կողմից, ինչի պարագայում սույն գործով կայացվելիք վերջնական մեղադրական դատական ակտը չի կարող համարվել արդար բոլոր դեպքերում, քանի որ քրեական դատավարության օրենսգրքի 118-րդ հոդվածի առաջին մասի համաձայն նախաքննությունը պարտադիր է բոլոր քրեական գործերը։ Բարդ ընդունելու որոշման բացակայությունը, սա աննախազեծ է և համարվել է տեխնիկական սխալ, որը մանրամասն է։ Բացի վերաբերյալը, սույն քրեական գործի շրջանակներում պաշտպանյաններս չեն կարող ենթարկվել քրեական պատասխանատվության նաև այն պատճառով, որ նրանց վերաբերող գործը 14-12-2020 թվականի որոշման մեկ վարորդ է միացվել մյուս մեղադրյալների վերաբերող գործին, այն քննիչի կողմից, ում վարորդում առհասարակ չի գտնվել պաշտպանյաններից վերաբերող գործը։ Այսպես, ինչպես արդեն նշել եմ, քննիչ Պետրոսյանը
20 թվականի դեկտեմբերի 14-ին որոշման քրեական գործի նյութերով նոր քրեական գործը հարուցել, նոր հարուցված գործի շնորհել այսինչ համարը, խոսքը մեր քրեական գործին է վերաբերում, և առանձնացրել է առանձին որոշում։ Այնուհետև նույն օրը, նույն քնիչը, առանց նոր հարուցված քրեական գործը, այսինքն մեզ վերաբերող քրեական գործը վարույթ ընդունելու, առանց նոր հարուցված գործի մասին դատախազին տեղյակ պահելու, ճակերտների մեջ կներեք ինքնագլուխ, որոշում է կայացրել այդ երկու քրեական գործերը միացնել մեկ վարույթում, ընդունել վարույթ և շարունակել նախաքրությունը, այնուհետև նոր տեղյակ է պահել դատախազին այդ երկու որոշումների մասին։ Քրեական դատավարություն ինչ վկայակոչում են, բնականաբար խոսքը նախկինում գործող քրեական դատավարության մասին։ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքի 154-րդ հոդվածի 2-րդ մասի համաձայն որոշման, խոսքը քրեական գործի նյութերով նոր գործի հարուցելու որոշման մասին է, մեջ պետք է նշվել, գործի հարուցման և վանջատման 5-րդ դրվագները անձին քրեական օրենքի այն հոդվածի մասը կամ կետը, որի հատկանշումը գործի հարուցվում և վանջատված է առանձին վարույթում, վանջատված գործը նախաքրության ուղարկելու կամ գործն իր վարույթ ընդունելու մասին որոշումը, այսինքն պարտադիր իմպերատիվ նշված է, որ գործը պետք է ընդունի վարույթ քննիչը։ Քրեական գործի նյութերով նոր քրեական գործ հարուցելու քննիչի դեկտեմբերի 14-ի որոշման մեջ բացակայում է որոշում գործը իր վարույթն ընդունելու մասին։ Թվում է, թե քննիչը առաջնորդվել էր դատավարության օրենսգրքի 17-րդ հոդվածի 2-րդ մասով և իրեն համարելով գործի երկով շարգրգռված անձ, բարի խղճորեն այն չի ընդունել վարույթ, սպասելով դատախազի կողմից քննչական ենթակայության հարցելու։ Սակայն նույն օրը իր վարույթում չգտնվող գործը միացրել է իր վարույթում գտնվող մեկ այլ գործին։ Բացի վերոգրյալը, քրեական դատավարության օրենսգրքի 51-րդ հոդվածի 7-րդ մասի համաձայն քննիչը դիազորված է ինքնուրույն ուղղություն տալ քննությանը, ընդունել անհրաժեշտ որոշումներ, ցույց օրենսգրքի դրույթներին համապատասխան իրականացնել քննչական և այլ դատավարական գործողություններ, բացառապես քրեական գործն իր վարույթ ընդունելուց հետո։ Այսինքն, եթե քրեական գործը իր վարույթը չի ընդունում, նա չի կարող ընդունել անհրաժեշտ որոշումներ, այդ կազմում երկու քրեական գործերը միացնել։ Քրեադատավարական վերօգնյալ իմպերատիվ պահանջն ունի նույն կշռի տրամաբանություն, ինչ քրեական գործ հարուցելու պահանջը։ Այն որևէ կերպ չի կարող որակվել որպես տեխնիկական ոչ էական պահանջ։ Իսկ առանց վարույթ ընդունելու գործի ճակատագիրը որոշելը չի կարող համարվել տեխնիկական ֆրիդբակ, ինչպես այն փորձեց ներկայացնել դատախազ առաջինացելի դատարանը։ Իսկ դատարանը եկել է եզրանցման, որ քննիչի կողմից իր վարդում չգտնվող գործի ճակատագիր որոշելը չի հանգեցրել քրեական դատավարության մասնակիցների հիմնարար իրավունքների և ազատությունների կամ քրեադատավարական սկզբունքի խախտում։ Պատվարժան դատարան, չի կարելի այդքան նսել մասնակ գործը վարույթ ընդունելու որոշման կարևորությունը։ Հակառակ պարագայում գործերի քննության դրած ենթակայության արձանագրման որոշումների ընդունման առումով կստեղծվեր դատավարական խառնաշփոթ։ Քննիչները որոշումներ կընդունեն իրենց վարորդում չգտնվող գործերի վերաբերյալ, իսկ դատախազները դատարաններում այդ երևույթը կներկայացնեին որպես տեխնիկական ֆրիդբակներ։ Դատարաններն էլ իրենց հերթին կնշեին, որ այն չի հանգեցրել քրեական դատավարության մասնակիցների հիմնարար իրավունքների և ազատությունների կամ քրեադատավարական սկզբունքների խախտման։ Եթե նախաքննության ընթացքում վարորդ իրականացնող մարմինն է քննիչն, ապա դատաքննության ընթացքում դատարանը։ Արդյոք դատարանը պատրաստ էր քրեական դատավարության օրենսգրքի 251-րդ հոդվածի համաձայն վարույթ չընդունել գործի վերաբերյալ վարույթ չընդունված գործի վերաբերյալ կայացնել գործերը միացնելու որոշումը։ Իհարկե ոչ, ինչ տեխնիկական վրիպակի կամ ոչ էական խախտման մասին է խոսքը։ Տեխնիկական վրիպակը կարող է լինել օրինակ ինչ-որ ստացականի մեջ գումարը փաստացի ստանալու անցատվից տարբերվող ամսաթիվ նշերը։ Սակայն քննիչի կողմից իր վարդյուն չգտնվող գործի ճակատագիրը որոշելը ոչ թե տեխնիկական վրիպակ էր, այլ առնվազն քրեադատավարական օրենքի էական խախտում։ Իսկ եթե ավելի զարգանա այս թեման, միգուցե եւ քննիչի կողմից իր վարդյուն չգտնվող գործի ճակատագիր որոշելն առերևույթ իր մեջ պարունակում էր տվյալ պահին գործող քրեական օրենսգրքի 309-րդ հոդվածով նախատեսված հանցագործության հարկանիշին։ Ճեվոր քննիչն առերևույթ դիտավորությամբ կատարել է այնպիսի գործողություն, որն ակնհայտորեն դուրս է եկել նրա դիազորությունների շրջանակից և էական վնաս է պատճառել անձանց, տվյալ դեպքում պաշտպանյաններից իրավունքներին օրինական շահից։ Այսպիսով, թիվ 5824420 քրեական գործը երբեք չի գտնվել Պետրոսյանի վարույթում, նա դիազորված չի եղել իր վարույթում չգտնվող գործը միացնել մեկ այլ վարույթի և ընդունել վարույթը կատարել նախաքննությունը։ Ուշագրավ է այն հանգամանքը, որ քննիչը երկու քրեական գործերը մեկ վարույթում միացնելու որոշման մեջ նշել է,
Հայաստանի անկախության ԱԱՀ քնչական դեպարտամենտի ՀԿԳ ավարտքնիչ Մայոր Պետրոսյանը վերանայելով վարույթիս տիվեսինչ եւ տիվեսինչ քրեական գործի նյութեր, այսինքն այդ որոշման մեջ ինքը շարժվել է այն կանխարգելածը, որ դրանք իր վարույթում են։ Այդ կերպ ասած, դեկտեմբերի 14-ի որոշման մեջ քմիչը նշել է իրականությանը ակնհայտորեն չհամապատասխանող տվյալ, թե իբր տվյալ քրեական գործը գտնվել է իր վարույթում եւ իրեն իրավունք է վերապահել իր վարույթում չգտնվող գործերը միացնել մեկ այլ վարույթում։ Ասել է, թե քմիչը պաշտոնական փաստաթղթերի մեջ այս անգամ նշել է իրավաբանական նշանակություն ունեցող ակնհայտ կերպ տվյալ, օգտագործելով այդ կերպ տվյալը միացրել է երկու գործեր մեկ վարույթում եւ նույն գործով 3 օր անց մեղադրանքի առաջադրել Պաշտպանյանների սայմանի համար, թե իբր իմ պաշտպանյաններն են փաստաթուղթ կերծելու միջոցով կատարել քրեական օրենսգրքի ինչ-որ բացով նախատեսված անձնակազմություն։ Այսպիսով, Պաշտպանյաններից նկատմամբ հարուցվել է քրեական գործ, գործի երկով շարգրգռված սուբյեկտի կողմից, վերջինս նոր հարուցված գործը վարույթ չի ընդունել, իր վարույթում չգտնվող գործը կրկին գործի երկով շարգրգռված հանրային սուբյեկտը միավորել է մեկ այլ գործի ու իրականացրել ողջ նախաքննությունը, վերջում կազմելով մեղադրական եզրակացություն։ Արդյունքում Պաշտպանյանները ավելի քան 1.5 տարի ենթարկվել են քրեական ապօրինի հետապնդման, արդեն իսկ կրել են նյութական մեծ գործներ, նրանց նկատմամբ կիրառված է խաղաղական միջոց, որը սահմանապակել է նրանց ազատ տեղաշարժի սահմանադրական իրավունքը։ Մուշեն Ավետիսյանը զրկվել է մի շարք ֆինանսական ծրագրերի մասնակցելու միջոցով իր բիզնես նպատակներ իրականացնելու հնարավորությունից եւ այլն։ Այս մասն էլ հետաքրքիր, դատախազը փորձեց քննիչի գործողությունը արդարացնել նաև նոր քրեական դատավարության օրենսգրքի դրույթներով։ Նշեց, որ 2021 թվականի հունիսի 1-ին ուժի մեջ մտած քրեական դատավարության օրենսգրքով ընդհանրապես դուրս է եկել քննիչի կողմից գործը վարույթ ընդունելու դատավարական ինստիտուտը։ Պատվաճան դատարան ավելի թե համարում ողոքը ստանդարտներ քրեական դատավարության նոր օրենսգրքի ժամանակի մեջ գործողության վերաբերող նորմերի, ինչպես նաև անցումային դրույթների թվարկման ու մեկնաբանման։ Դրանք բոլորովին հայտնի են։ Քննիչը չէր կարող գործել դեռևս չընդունված դատական օրենսգրքի համաձայն։ Ինչ է ասում դատախազը առաջիացյալի դատարանը, Մարգարիտյանը ասում է, նոր քրեական դատավարության օրենսգրքը կարծում է ժամանակ չէր ընդունվել, թե նոր քրեական դատավարության օրենսգրքով նույնիսկ այդ վարույթ ընդունելը, որ քննիչը պիտի վարույթ ընդունի, դուրս է եկել, այսինքն մեր օրենսդրական տենդենսը գրում է նրան, որ այդ վարույթ ընդունելու երևույթը ինքը կարևոր նշանակություն չունի, տենդենսը դրան է տանում, ուստի տեխնիկական վրիպակ է տեղի ունեցել քննիչի կողմից, աշխատելը պետք։ Այս մասով պետք է նշեմ, որ դատավարական օրենսդրության վերօրյալ փոփոխությունը որևէ առնչություն չունի մարդուդավորների ձևավորված կայուն նախատեպի, ինչպես նաև միջազգային օրենս ստանդարտ պարտավորության հետ։ Համակարգային առումով բազմ փոփոխություններ են կատարվել քրեական դատավարության օրենսգրքում, որի լույսի ներքո միգուցե այլևս վարույթ ընդունելու որոշում կայացնելու հատուկ պարտավորություն քննիչի չունի։ Իսկ ինչ վերաբերում է օրենսդրական փոփոխություններին, ապա ես դրանք անդրադառնամ հաջորդիկ այլ հարցի քննարկման շրջանակներում։ Հաջորդը վերաբերում է կիսաթույլատրելի ապացույցին, այսպես ասած, երբ առաջիացյալի դատարանը աննախադեպ եզրահանգման է եկել ապացույցները համարելով կիսաթույլատրելի։ Այսինքն եկել է եզրահանգման, որ Միշակ Ավետիսյանի, Էդեն Գրիգորյանի և Վրեժ Ասելյանի կողմից տրված ուսումնքները հակասում են այդ մենդելի Գերմանիայի նախադեպային որոշմանը, արձանագրել են դատաքննության ընթացքում, վերջում են ինքը եկել այդ եզրահանգման, բայց համարել է, որ դրանք մասամբ են անդրադարձել։ Անդրադառնալով տվյալ ցուցումները անդրադարձելու ճանաչելու մասին մեր միջնորդությանը, նշել է, որ Մուշեն Ավետիսյանի, որպես ՎԿ նախաքննության ընթացքում տրված ցուցումները, Էդեն Գրիգորյանի և Վրեժ Ասելյանի դեմ են, Էդեն Գրիգորյանն է, որպես ՎԿ նախաքննության ընթացքում տրված ցուցումները, Մուշեն Ավետիսյանի և Վրեժ Ասելյանի դեմ, Վրեժ Ասելյանի որպես ՎԿ նախաքննության ընթացքում տրված ցուցումները, Էդեն Գրիգորյանի և Մուշեն Ավետիսյանի դեմ, հիմնավոր են թույլատրելի ապացույցներին ու ապացույցների ծանրվածից համել չեն կարող։ Այսինքն ինչ է տեղի ունեցել Պապաշյան դատարանը, այս մասը աննախադեպ է։ Մուշեն Ավետիսյանը, Էդեն Գրիգորյանը, Վրեժ Ասելյանը, երբ այս նախաքննության ընթացքում քննիչը գալիս է եզրահանգման, որ իրան տրամադրած բացակամները նրա համար են գործի վարիշը, կանչում է երեքին հարցաքննում, երեքին հարցաքննումից երեքին
Հայտնում ցուցմունք տալու հրաժարվելու կամ ցուցմունք տալու համար նախատեսված քրեական պատասխանատվության մասին, չի այդ վերջիններից իրավունքները, որ եթե հարցակում ենք ասկածի շրջակտորի, երեք ցուցմունքներն են քրեական գործումը, իշտ ցուցմունքի վերաբերյալ հաշվում չկա։ Իմ պաշտպանյալների մասը։ Դատարանը գալիս է եզրահանգման, առաջիացյալի դատարանը գալիս է եզրահանգման, որ այդ ցուցմունքները վերցվել են օրենքի խախտման, մարդու իրավունքների եվրոպական դատարանի կողմից ամառը չափանիշների խախտման, մասնավորապես հենց շեշտում է, որ Էգլեն ընդդեմ Գերմանիայի գործով նախադեպային որոշման հակառակ։ Բայց, ասում է լավ, ես այս ցուցմունքները ձեր դեմ չեմ օգտագործի, ուշեղ Ավետիսյան, ես քո տված ցուցմունքը քո դեմ չեմ օգտագործում, ես քո տված ցուցմունքը օգտագործում եմ Էլեն Գրիգորյանի և Վրեժ Ասիլյանի դեմ։ Վրեժ Ասիլյան, ես քո տված ցուցմունքը քո դեմ չեմ օգտագործում, ես քո տված ցուցմունքը օգտագործում եմ Աներխսիտը և մի դրամաբանությամբ Վրեժ Ասիլյանի ցուցմունքը, ասում եք, քո դեմ չեմ օգտագործում, բայց որպես նկատված ցուցմունք չեմ անի ապացույցների զանգվածից ու այդ կպայմ, այսինքն այս ցուցմունքները անթույլատրելի են մենք ունեն անձամ ձեզ վերաբերելի մասը։ Մինչ մանրամասն անդրադառնալը մարդու իրավունքների միջազգայինորեն ձևավորված նախադեպային իրավունքի պահանջներին, անհրաժեշտ է համարում հետևել դատախազի վերոշարադրյալ օրինակին և վերաքննիչ դատարանի ուշադրությունը հրավիրել օրենսդրական փոփոխությունների և այսպես կոչված տենդենցի վրա։ Իդեպ, ի տարբերություն պարոն դատախազի, ինքը ովիս նման վարկագիծ դրսևորել արդարացված այնքանով, որ խոսքը ոչ թե քննության ինչ-որ տեղ արդյունավետ կարճ սահմանող համակարգային փոփոխության, այլ մարդու իրավունքների և միևնույն կողմից ձևավորված կայուն նախադեպային իրավունքի օրենսդրական ապրագրված անհրաժեշտության մասին է։ 2021 թվականի հուլիսի 1-ին ուժի մեջ մտած, այսինքն այսօր գործող քրեական դատավարության օրենսգրքի 97-րդ հոդվածի 3-րդ մասի 4-րդ կետի համաձայն օրենքի էական խախտումը ստացված են համարվում այն տվյալները, որոնք ի թիվս այլոք ձեռք են բերվել քննչական գործողության կատարման ընթացքում մեղադրյալի կարգավիճակ չունեցող անձից, որի նկատմամբ փաստացի իրականացվել է քրեական հետապնդում, առանց այդ մասին նրան պատշաճ ստանալու, ինչ տեղի էր ունեցել մերժել։ Այլ կերպ ասած, օրենսդրական փոփոխությունների միջոցով օրենսդիրը առաջնորդվելով ոչ թե ապացույցների թույլատրելիությունը վերաբերող կարգավորումների համակարգային փոփոխություններով, այլ միևնույն կողմից ձևավորված կայուն նախադեպային իրավունքով, հստակ արձանագրել է, որ այն տվյալները, որոնք ձեռք են բերվել քննչական գործողության կատարման ընթացքում մեղադրյալի կարգավիճակ չունեցող անձից, որի նկատմամբ փաստացի իրականացվել է քրեական հետապնդում, առանց այդ մասին նրան պատճառ ստանալու, աներկա անթույլատրելի է։ Դրանք չեն կարող օգտագործվել ոչ տվյալ անձի, ոչ որևէ մեկի դեմ։ Ինչպես նշեցի, օրենսդրական բարոփոխումները համանուն են ԵԴ-ի և վճռաբեկ դատարանի կողմից ձևավորված նախադեպային իրավունքին։ Պատվաժան դատարան վերաքննիչ բողոքում բավականաչափ վկայակոչված է եվրոպական դատարանից և վճռաբեկ դատարանից նախադեպային որոշումներ, որոնք վերաբերում են, այսպես ասած, անձի իրավունքին մի դեմ ցուցմունք չտալու։ Հիմա մեկ հետաքրքիր օրինակին եմ բերել վերաքննիչ բողոքում, այս այդ տեսեք ասում է 6-րդ հոդվածը խախտվել է կամ չգիտեմ իր դեմ ցուցմունք չտալու իրավունք ունենալու անձի այդ տվյալ իրավունքի խախտման ձեռք բերված ապացույցը, սակայն քո դեմ չենք օգտագործի, օգտագործիք քո ընկերների դեմ։ Հետաքրքիր է, դատարանը նույն եզրահանգման կկար, եթե կոնվենցիայի 3-րդ հոդվածով իրավունքի խախտման ձեռք բերված ապացույց լիներ, այսինքն ոչ թե Մուշեղ Ավետիսյանին խախտած խախտության կամ ինչ գիտեմ, Մուշեղ Ավետիսյանի այդ իրավունքը խախտելով վերցված լինեին տվյալ ցուցմունքը, այլ Մուշեղ Ավետիսյանի խոշտանգման արդյունքում ձեռք բերված լինել ապացույց, և այդ ապացույցը այսինքն գիտես, ինչ Մուշեղ Ավետիսյանը սկամի որ քեզ են խոշտանգել, քո դեմ չենք օգտագործի, բայց օգտագործենք քո ընկերների դեմ, չգիտեմ, Վրեժ Ասիլյանի դեմ, Էլեն Գրիգորյանի դեմ։ Նույն դրամաբանության Վրեժ Ասիլյանը, որ քեզ եք խոշտանգել, օգտագործեք մնացածի դեմ։ Դատարանի կողմից արձանագրված փաստը, որ ցուցմունքները վերցրել են տվյալ անձանցից Էգլեն ընդդեմ Գերմանիայի նախադեպային որոշման խախտման արդյունքում, ինչը նշանակում է, որ որևէ նման տարբերակում ընդունել չի բխում քրեական դատավարության օրենսգրքի 105-րդ հոդվածի պահանջներից։ Ի
Հիմա, բայց եւ այնպես, եթե դատարանը եկել է եզրահանգման, որ անձի պաշտպանության եւ իր դեմ ցուցմունք չտալու իրավունքների խախտման ձեռք բերված տվյալները, որպես ապացույց չեն կարող օգտագործել տվյալ անձին, սակայն կարող են օգտագործել այլ անձանց դեմ, ապա պետք է նշել, որ նույնիսկ տվյալ տրամաբանության համաձայն իմ պաշտպանյաններից որևէ մեկից վերծված ցուցմունքերը չեն կարող օգտագործվել գոնե իմ մյուս պաշտպանյանների նկատմամբ հետեւյալ պատճառաբանությամբ։ Սա խոսքը վերաբերում է նրան, որ եթե մինչև անգամ դատարանը այդ տրամաբանությունը, որ ապացույցները կարող են լինել կիսաթույլատրելի, այսինքն Մուշե Պավետիսյանի վերցված, այսպես ասած, անթույլատրելի ցուցմունքը չի օգտագործվում իր դեմ, սակայն օգտագործվում է մյուս անձանց դեմ, այն տրամաբանությամբ, որ մյուս անձանց դեմը Մուշե Պավետիսյանի դեմ չէ, ապա դա նույնպես չի անում պատասխանատու տրամաբանությանը, որովհետև եթե Մուշե Պավետիսյանից վերցված ցուցմունքը օգտագործվում է Վրեժ Ասելյանի դեմ, ապա Վրեժ Ասելյանը, ապա դա նշանակում է, որ այն օգտագործվում է հենց Մուշե Պավետիսյանի դեմ, կամ հակառակը։ Օրինակ, պատկերացնենք Վրեժ Ասելյանի ցուցմունքը օգտագործվել է Մուշե Պավետիսյանի դեմ, եւ Մուշե Պավետիսյանը այս մեղադրանքի համաձայն հանցակցության կատարողն է համարվում, Վրեժ Ասելյանը օժանդակողն է համարվում։ Մենք գիտենք, որ առանց կատարողի օժանդակող չի լինի։ Հետևաբար, եթե Վրեժ Ասելյանը, Մուշե Պավետիսյանը մեղավոր չճանաչվեր, Վրեժ Ասելյանը կամ Էլեն Գրիգորյանը չէին կարող մեղավոր ճանաչվեին Մուշե Պավետիսյանի օժանդակելու համար։ Այսինքն նույնիսկ դատարանի այդ տրամաբանության, որ օգտագործում ենք այլ անձանց դեմ, դա միևնույն է ուղղակի թե անուղղակիորեն նաև հենց օգտագործվել է կոնկրետ այդ ցուցմունքերը տված անձանց դեմ։ Այդ դատարան անկեղծ ասած, ես երկար եմ մտածում այս մասով շատ ծավալվելու, որովհետև սա ակնհայտ է, սա իմ, չգիտեմ, շրջապատում կոլեգաների եւ մի խոսքով մեր մասնագիտական հանրության մեջ ու այս հարցը բարձրացվել է առնվազն ամենայն հարգանքով դատարանի կայացրած որոշման նկատմամբ, բայց թեթև ծիծաղ առաջացրել է էլի այդ ապացույցների կիսաթույլատրելիության ճանաչման մասը։ Չորրորդ կետը վերաբերում է հանցակցության բացակայությանը, որը վերաքննիչ բողոքում մանրամասն նշված է, եթե դատարանը հարցեր ունի, սիրով կպատասխանեմ, խոսքը մասնավորապես 1-2 բառով ներկայացնեմ, որ այնտեղ էլի նշված էր նախնական համաձայնությամբ եկել են Վրեժ Ասելյանը եւ Էլեն Գրիգորյանն էլ բան են արել, օժանդակել են։ Այս մասով ուրեմն հիշեցնեմ, որ հանցակցությունը դիտավորյալ համատեղ մասնակցությունը դիտավորյալ հանցագործությանը, այսինքն Վրեժ Ասելյանը եւ Էլեն Գրիգորյանը առնվազն դիմանային իրենք ինչ են անում կամ կատարողներ ինչ են անում, որպեսզի հատկության նկատմամբ գոնե դիտավորություն լիներ, սակայն դրանց մասով նույնիսկ հենց այդ երեքի կողմից տված ցուցմունքներում որևէ նշան չկա։ Առաջադրված մեղադրանքում պարտակելու մասին է խոսքը, բայց օժանդակումը նախապես պայմանավորված պարտակման մասին է, այստեղ պարտակելու առընդհանրապես որևէ առաջություն չունի այդ օժանդակմանը։ Եվ մի շարք այլ հանգամանքներ, որոնք որ չեմ ծանրաբեռնվի, արդեն մեկ ժամս խոստացված նրանում։ Շատ լավ, ձեր նշաստերի կապված դատարան մի քանի արձանգումներ ունի այս անձամբ, կարգումների ու գործընկերներից է, բայց նաև աշխարհը, որ մենք մեկ այլ հարցերը մենք քննարկելու միացանում, որ կապված է։ Արգի դատախազուկ ես պանից ակալտակ հիմա արձագանք ենք, թե այստեղ ուծը ընդհատայինք, ուստին արձագանքի, թե արձագանքիք դատարանի հարցերը թողնենք արդյունաժողով ուստին։ Չէ, ընդհանրապես բաժանատարան դժվար էր միջամուն լսել ելույթը եւ անհրաժեշտ գրառումներ կատարել են, բայց պատասխաններ կհասնելուց հետո կարծում եմ արդեն իսկ ժամանակը չի վաղարի հաջորդման հարցի կներպանալ, բայց կերևի ընդհատենք հաջորդիստը կլսենք։ Հայ, լավ, ձեր խոսքը երկարտարում է հարցատունները, հետո մի քիչ դեմ չեք։ Դեմ չեմ, բայց եթե դատարանի հարցերները տեղափոխվեն։ Այո, մենք հարցերը բայց հաջորդականիստին այլ ամբերման է թողնում։ Դուք հարցը եղա դատախազի պատասխանը երկար դեպին է ժամանակ, հա։ Մասնավորապես սա քիդոպրեդիկցիան մասը կունենա հարցին։ Այդ մալը քանդակ կունենա։ Շատ լավ, բարև ձեզ։